Դարձո Արթուր Խաչատրյան։ Պարոն Խաչատրյան, երկու հարց տամ։ Դուք գերկարգավորման մասին ասացիք, որ դուք դեմ եք գերկարգավորմանը, թե ես ճիշտ հասկացա, բայց երեք քննարկված եւ ընդունված օրենքով նույնիսկ կարգավորում եք երկու ֆիզիկական անձի իրար միջև փոխառություն տալու գործառույթը։ Կփորձեմ մի քիչ հիմնավորեք, ասկան, էլ ավելի մեծ կարգավորումը որը կարող է լինի։ Եվ կապիտալի շուկայի կարևորության մասին խոսեցիք, ճիշտ արեցիք իհարկե, որովհետև մեր մոտ կապիտալի շուկան, ֆինանսական շուկան կենտրոնացված է բանկերի շուրջ։ Այս AMX-ի տվյալներն եմ նամ, վստահ եմ, որ դուք էլ եք հետևում այդ ամեն ինչին, օրինակ բաժնե տոմսերի գործառույթները կոպեկներ են։ Ոչ հասցեական գործարքներով երեք անցյալ ամբողջ տարվա ընթացքում փոստոն 300 ընկերությունների բաժնե տոմսերի հետ է գործարք տեղի ունեցել։ Երկու բանկ եւ ASK Group-ը, հաշվի առնելով որ ASK Group-ը դրանից մի քանի ամիս առաջ նաեւ պարտատոմսեր է թողարկել, ենթադրում եմ, որ ստեղ LBO-ը տեղի ունեցել։ Այսինքն ի՞նչ է կարծում, ի՞նչ պետք է անի կենտրոնական բանկը, որպեսզի կապիտալի շուկան զարգացնի, եւ արդյոք ճիշտ է, որ կենտրոնական բանկը վերահսկի բոլոր ֆինանսական կառույցները, եւ ճիշտ չի արդյոք, որպեսզի կիսվի կենտրոնական բանկը վերահսկի, ասենք, բանկերը եւ վարկային կազմակերպությունները, իսկ ոնե կապիտալի շուկայի վերահսկողությունը գնա այլ մարմիններին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Տեսեք, 30 տարվա ֆինանսական համակարգ ունենք, բազմաթիվ կարգավորումներ անընդհատ կուտակային ավելացել են։ Շատ հաճախ մենք կարգավորում ենք ֆինանսական կազմակերպությունների ֆիզիկական տարածքներ եւ այլն։ Ավելի ճիշտ ասած, ես կարծում եմ, որ այդ կարգավորման գելոտինի անհրաժեշտություն կա որոշ տեղերում, որտեղ կարելի արդեն թողնել երկու տնտեսվարողների, ինչպես դուք ասացիք, հայացողությանը։ Գուցե 25-30 տարի առաջ դա այդպես ճիշտ չէր լինի անել, որովհետև ստանդարտներ չէին լինի որակի սպասարկման, որակի եւ այլն ֆինանսական կայունության ընկերությունների։ Իսկ ինչ վերաբերում է ձեր նշած օրինակին, կանխիկի օրինագծի, մենք ամեն դեպքում դանդաղ տեմպերով ենք ընթանում կանխիկից դեպի անկանխիկ տնտեսության։ Այս կոնցեպտուալ որոշումը կանխիկա ապականխիկացման, այո, պարտադրանքի լեզվով, որին պետք է գումարվի նաև խթանող կարկանդակի էլեմենտը, մտրակից բացի պետք է ավելանան սրանց։ Այս պահին մենք նույնիսկ զարգացող երկրների շրջանում լավ վիճակում չենք անկանխիկ գործառնությունների ծավալների տեսակարգ շրի առումով։ Եվ համոզմունք ունենք, որ որոշակի այդ թրիգերն, ասում եմ, կրակոս խթանի դեպքում, երբ տնտեսվարող սուբյեկտները կհամոզվեն, թե ինչքան մեծ հնարավորություններ են բացում իրանց համար, ինչքան ծախսերի իրականում կրճատում են ենթադրում մեծ հաշվով օրվա վերջում այդ սովորույթը անկանխիկ գործառնությունների, արդեն այդ ամենի կարիքը գուցե չի էլ լինի։ Բանկերի դոմինացիայի մասով, այո, այդպես է, 90% մոտ բանկերն են ֆինանսական համակարգի ակտիվներում, բանկերի ինչ-որ ռեյսերի վրա է ադրվել ժամանակին, համակարգը մաքրվել է, ստանդարտներ են ներմուծել, կապիտալացվել են էականորեն, ու այդ ամեն ինչը վստահության sense մի հատ մեծ ոնց որ խարիս խա ձևավորվել, ու շատ այդ թվում նաև արժեքների շուկայի շատ մասնակիցներ ձգտել են դեպի բանկեր։ Բաժնետոմսերի շուկայի վիճակագրություն, որ ներկայացնում եմ, ընդունում եմ, ոչ մի այստեղ գաղտնիք չենք ուզում, էլի արդարանանք, չկա, այո, բաժնետոմսերի շուկա Հայաստանում, չենք վիճում։ Կենտրոնական բանկը վերահսկում է արժեթղթերի շուկան, բայց կենտրոնական բանկը միայն չի հետաքրքրված արժեթղթերի շուկայի զարգացմանը, մասնավորապես գիտեք, որ կառավարությունը ունի որոշ դեպքերում կենտրոնական բանկի հետ համատեղ զարգացման հայեցակարգ։ Արձագանք։ Պարոն Խաչատրյան, հասկանալի է իհարկե այդ ամեն ինչ, որ ասում եք, դանդաղ է շուկան զարգանում անկանխիկ գործառնությունների ծավալով, նշանակում է շուկան այսօր պատրաստ չի, ինքը օրգանական աճը դանդաղ է։ Դուք նենց մեջ շոկ եք շուկայի մեջ մտցնելու, որ հնարավոր է այդ ամեն ինչն էլ եղածնել չկարողանաք սպասարկեք։
Այս դեպքեր շատ են, օրինակ ժամանակին, օրինակ Ռուսաստանում, երբ ընտրված կատեգորիայի պաշտոնյաներից էին դեկլարացիաները ուզում արկայն, հետո բոլորի վրա որոշեցին տարածեն, ծավալն այնքան մեծ էր, որ սիստեմ ընդհանրապես կործանվեց։ Հիմա բանկերի հետ կապված, այո, ասում եմ, որ մեր երևի հիմնական միակացած ինստիտուտն է, եւ չեմ էլ ուզում, որ իրանց ընդհանրապես ցնցենք։ Նույնիսկ այն ասեմ, որ այսօր բանկերի ավանդները ավելի ցածր են, տոկոս են տալիս, քան թե պետական խնայողական պարտատոմսերը, այսինքն հասարակությունը բանկերին ավելի շատ է վստահում, քան թե պետությանը։ Բայց եւ ամենից կապիտալի շուկայի մասին այս ուզում եի տեսնել ձեր հայեցակարգը, ձեր պատկերացումները կապիտալի շուկայի զարգացման վերաբերյալ, որտեղ այն թվերը, որը մենք ունենք, իրանք ուղղակի ցույց են տալիս, որ միակ ինստիտուտը բանկերն են, եւ աստված չանի, բանկերը մանկար սիստեմիկ ռիսկ առաջանա, հասկանում եք, չէ՞, մեր կապիտալի շուկան, մեր ընդհանրապես ֆինանսական համակարգի հետ ինչ կլինի։ Ես ճիշտ եմ ասում, որ արձագանքը, որտեղ այնտեղ կարմիր բաներ եմ տեսնում։ Հիմա փոխվի մեկ րոպե ունեք արդեն։ Հա, շնորհակալություն։ Դա տեսեք, նախ շեմեր են դրված կանխիկի, անկանխիկի օրենքում, այնպիսի, որ ձեր նշած ցնցումները հնարավորինս քիչ լինեն։ 300 000 դրամից ավել գնումը, եթե օրինակա բերվում մարզերում, գյուղերում կատարվող գործառնությունների, այդտեղ քիչ է հավանական, որ 300 000-ից ավել գործարքներ լինեն, կամ 300 000-ից ավել գործարքանողը երևի կունենա գրպանում քարտ։ Տեխնոլոգիաների մասսայական ներդրումը եւ այստեղ այս իմաստով ձեր երկու հարցի հետ է կապ ունի, եւ անկախիկ գործառնությունների մեջ, եւ նաեւ արժեթղթերի շուկայի զարգացման տեսանկյունից մեծ հնարավորություններ են տալիս, որոնցից դեռ մեր ֆինանսական կազմակերպությունները չեն օգտվում։ Այստեղ մի փոքր ուղակի ողնակի բան ասեմ։ Դրանք իրականում շատ թանկ տեխնոլոգիաներ են, մեր նույնիսկ մեր բանկերի համար, որոնք շատ փոքր չեն որպես ընկերություն Հայաստանում, մենք հույս ունենք, որ բանկերը դրանց առավելությունները կգիտակցեն, կտեսնեն այդ մեծ պոտենցիալը, ու այդ տեխնոլոգիա ոչ ֆինանսական կազմակերպությունները եւս այդ ուղղությամբ շարժվելու համար։ Վերջում մեկ ուղակի բառ, նաև պրոցեսներ են ընթանում մեր Հայաստանի ֆոնդային բորսայի բարեփոխումներ իրականացնելու, փոփոխություններ իրականացնելու առումով, ուղղակի այս պահին ես վերջնական բաներ չկա, որ հնչեցնեմ, մենք կոնկրետ աշխատում ենք այդ ուղղությամբ այս պահին։ Զարուհի Բաթոյան, համացիկ։